Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում արդեն ավանդույթ դարձած գիտական կոնֆերանսը այս տարի ևս կայացավ։ Կոնֆերանսի ներկայացվել է 81 զեկույց 10 ոլորտում։ Առաջին փուլում համալսարանի տնօրինությանը և ուսանողներին ներկայացվեց դրանցից 3-ը։ Համալսարանի Վանաձորի մասնաճյուղի տնօրեն Արմեն Խառատյանը նշեց, որ տարիների ընթացքում մասնակից ուսանողների թիվը ավելանում է։ Մենք համարում ենք, որ բարձրագույն կրթությունը դա ոչ միայն պետք է լինի տեսական գիտելիքներ, այլև պետք է մեր ուսանողները համապատասխան գիտական հետազոտություններ կատարեն, որոշակի ներդրումներ կատարեն և կողքի տեխնոլոգիական կենտրոններից ամեն ինչ ստեղծումը նաև նպաստում է դրան։ Այս տարվա կոնֆերանսը նվիրված է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի ավագ դպրոցի հիմնադրման 20-ամյակին։ Առաջին զեկույցը ներկայացեց ավագ դպրոցի 12-րդ դասարանի աշակերտուհի Մարգարիտա Մարուկյանը։ Վերջինս ներկայացրեց դպրոցի պատմությունը, անցած ճանապարհն ու ուսումնական կենտրոնի տված սերունդները։ 1996 թվականի սեպտեմբերի 9-ին հիմնադրվեց համալսարանի Վանաձորի մասնաճյուղին կից հենակետային վարժարան, որի առաջին տնօրենը եղել է Միշա Սիմոնյանը։ Տարիներ հետո 2011 թվականի սեպտեմբերի 1-ից հենակետային Վարժարանը վերանվանվեց և դարձավ ավագ դպրոց։ Դպրոցի առաքելությունն է զարգացնել կրթության առաջնային արժեքները, սովորեցնել աշակերտներին կիրառել ստացած գիտելիքները և կերտել ապագայի տեսլականը։ 20 տարվա ընթացքում Վարժարանը ներկայումս ավագ դպրոցը ունեցել է 1000-ից ավելի շրջանավարտ։ Վերջինս իրենց ուսումը շարունակել են Հայաստանի ազգային պոլիտեխնիկական ճարտարագիտական համալսարաններում, ինչպես նաև Արտասահմանյան մի շարք բուհերում։ Մեր շրջանավարտներից ունենք 5 գիտության թեկնածուներ, մի շարք շրջանավարտներ իրենց կրթությունը շարունակել են եվրոպական ժամանակակից բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Երկրորդ զեկույցը ներկայացրեցին համալսարանի Վանաձորի մասնաճյուղի ուսանողները։ Էդիտան, Աստղիկը և Գոհարը կատարել էին հետազոտություն գյուղատնտեսության ոլորտում։ Ուսանողները համագործակցելով Հայաստանի ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղի և տեխնոլոգիական կենտրոնի հետ հետազոտել էին ագրարային համալսարանի ուսանողների նախագծած տեխնիկայի ներդրման հնարավորությունները գյուղատնտեսության մեջ։ Սարքն արտադրելու համար ագրարային համալսարանը դիմել է Վանաձորի 5-րդ ՍՊ-ին և գործարանը պատրաստել է սարքի փոխանմուշը և փորձարկը։ Արտադրություն սկսելու նպատակով համապատասխան միջոցների ձեռքբերման համար գործարանին աջակցություն է ցուցաբերել Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը խորհրդատվություններով և առաջարկություններով։ Աշխատանքները սկսելու համար ընտրվել էր թիմ և կատարվել աշխատանքի բաժանում։ Ուսանողները բիզնես պլանի զարգացման հարցերում կատարել էին շուկայական ուսումնասիրություն և փորձել օգնել հնարավոր ներդրումներ գտնելու հարցում։ Կատարեցինք նախ շուկայի ուսումնասիրություն, գտանք Արտասահմանյան նմանատիպ սարքեր, որոնք առաջին հայացքից ավելի լավն էին թվում, քան Չինվանի արտադրածը, սակայն կոնստրուկցիոն հետազոտություններ անելուց հետո հասկացանք, որ Հայաստանի կլիմայական պայմանների ու ռելիեֆի հետ կապված խնդիրներով նպատակահարմար չի օգտագործել։ Մենք արդեն մի քանի ցուցահանդեսներ գտել ենք Իրանում, ձեռնարկությանը առաջարկել ենք, որ մասնակցեն։ Համալսարանի Վանաձորի մասնաճյուղի ուսումնական բաժնի վարիչ Միքայել Նաջարյանը նշեց, որ ծրագրի ընթացքում համագործակցելով Չինվան ՍՊ-ի հետ համալսարանը օժանդակեց ուսումնասիրելով այսօրվա շուկան, իմանալով արդյոք գյուղատնտեսության մեջ պիտանի կլինի այդ տեխնիկան, թե ոչ։ Եվ որպեսի գործարանում կազմակերպի սերիական արտադրություն, մենք այդ ամբողջ դաշտը սկսեցինք ուսումնասիրել և այդ ուսումնասիրությունները իրականացրեցին փաստորեն ուսանողները։ Երրորդ զեկույցը արդեն մշակութային ոլորտից էր։ Ուսանողուհիները ուսումնասիրություններ էին կատարել և պարզել հայկական տարազի նրբությունները պատմական Հայաստանի տարբեր նահանգներում։ 14-րդ դարի հայ փիլիսոփա Գրիգոր Տաթևացի վկայությամբ հայկական տարազում դիրքում էին 4 տարեկան, երկրի սերտությունը, ջրի սպիտակությունը, օդիկարները և հրոդ դեղինը։ Ծրագիրը իրենից ներկայացնում է ժամանակակից հագուստների մոդելավորում հայկական տարազի երանգներով և զարդանախշերով։ Զեկույցի վերջում մոդելավորված և հայկական տարազի զարդանախշերով ասեղնագործված հագուստների ցուցադրություն անցկացվեց։Ուսումնասիրեցինք տարազը, շատ մեզ դուր եկավ մեր նախնիների զգեստները, ասեղնագործությունները ու այդ ամենից ոգեշնչվեցինք և սկսեցինք ստեղծել մեր հավաքածուն։ Վերջինս կանգ չեն առնում միայն ծրագրելու վրա, ուսանողները պատրաստում են բացել սեփական կարի փոքրիկ արտադրամաս և թողարկել հայկական, ավանդական ու ժամանակակից հագուստներ։
Մենք ունենք մտադրություններ ստեղծել մի հատ փոքրիկ դիզայներական արտադրամաս, որտեղ կկարվեն բնականաբար ըստ պատվերների կամ կառաջարկվեն մեր կողմից ստեղծագործած նմուշները, այդպիսի մտախաղացումներ ունենք։ Համասարանի Վանաձորի մասնաճյուղի տնօրեն Արմեն Խառատյանը հավելեց, որ ըստ ոլորտների լսվելու են բոլոր զեկույցները և որոշելու են հաղթողներին, իսկ արդեն ներկայացված 3 զեկույցները կարժանանան պարգևների և պատվոգների։ Փաշմատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։